բաժանորդագրվիր ամսական սկսած 900 դրամից։ Ակցիան գործում է մինչև սեպտեմբերի 30-ը։ Անիկ ջան, դե ասա, լավ ես երգում։ Փոքր ժամանակվանից է երգում եմ։ Լավ ստացվում։ Չգիտեմ։ Դե ես չեմ կարող ասել։ Նորմալ երևի։ Նորմալ։ Բայց մեր նախագծում նորմալը քիչ է, պիտի լավ երգես։ Դե գիտեք, պահից է կախված, ստերևույթին պետք է որ լավ երգեմ։ Հիմա ի՞նչ պահա, ոնց ես զգում, լավ կերտես։ Չգիտեմ, հենց դուրս գամբեմ կհասկանամ։ Հա, իսկ հա դուրս գաս ու հուզվես, որովհետև 4 ժուրի անդամ բոբոյի դեմքով նայում են, հանդիսատես, լույսեր։ Չէ, իրանք իրականում բոբոյի դեմքով տենց վախենալու չեն։ Ուղղակի դե երկար ժամանակ ստեղ սպասում ես, հոգնում ես, բան դες քիչ։ Բայց ընդհանուր շատ լավ ալնել։ Ասում է Անիկա։ Եվ կամած կամած գնում է դեպի բեմ։ Քեզ հաջողություն։ Շնորհակալություն, մերսի։ Այսպես է, մամ։ Այո, այսպես է ծախ։ Բարև ձեզ։ Բարև։ Լավ է, գիտեք շպիտով եկաք, այդ արդեն լավ է։ Ես Անիկն եմ, Ավագյան։ Վանաձորից։ Այստեղ սովորում եմ Ջիվանու անվան աշխուղական դպրոցում։ Կուրսեցիներով բոլորով եկել եք, էլի մասնակցում եք։ Դե հա, ասեցի փորձեմ։ Ճիշտն ասած մայրիկս որոշեց, որ ես փորձեմ գամ այստեղ, երկրորդը միջկանով կստացվի։ Ինքնա համոզել։ Չէ, չուզել ասելով, դե բայց խիչ եմ ուզի, որ։ Բայց մայրիկն է համոզել։ Դե հա, ճիշտն ասած մաման էլի։ Չես կարողացա։ Ես էլ չկարողացա, չէ, չկարողացա մերժել։ Ինքնա գրանցել։ Հա, հայտա անկեղծ ասած, մամա սա ուղարկել։ Անիկ ջան, իսկ դպրոցել մայրիկն է համոզել գնաք, այսքան զորով են ձեզ տանում երկի, թե դուք ցանկություն եք երկել։ Չէ, աշուղական դպրոց գնում եմ, սիրում եմ աշուղական երգեր, ահա որ շատ եմ սիրում։ Չգիտեմ ինչքանով է ստացվում ինձ մոտ երգել աշուղական։ Իսկ նա դու գժվում ես աշուղական երգի անդամ, այդ ձև եք տրամադրված։ Հա, մնում եմ, եթե կարողանամ հուզմունքս վերահսկել ինձ, հուզմունքս մի քիչ չխանգարի։ Բայց շատ ազատ եք խոսում, շատ հանգիստ եք։ Ինչ եք երգելու, մամանա։ Ո՞վ, ինչպես։ Ինչ եք երգելու այսօր։ Երգելու եմ Աշուխ Ռազմիկից մի գեղեցիկ երգ։ Յարարի։ Յարարի։ Դե Յարարի, բնականաբար իմ Յարին։ Այո։ Բնականաբար բոլորի կյանքում իրենց սերերն են հիմնականում լինում, ներշնչման աղբյուր։ Դա էլ դե բոլորի մոտ էլի այդպես ուժ տվողը կյանքում մարդուն սերն է, առաջ մղողը։ Ու մարդու հոգեվիճակը ամբողջովին կախված է այդ իր ապրումները, իր հոգեվիճակը, այդ հուզմունքները, ամբողջովին այդ զգացմունքների հետ կապված։ Yeah.
հավեսով ստանվել է երկին, կարևոր չի։ Հոգով, ունքի։ Հոգա, լրի։ Հուսնյակի շեր շաղովարին, դու ձեր դրան բոլովարի յարարի, կան թե մթն շաղովարի, մեր սիրով արջովարի յարարի։ Ճանք վրաս ես չտպտան, աշխուշ, ասո, խոսացո։ Այո, այո։ Վրլավ այլի, բա ինչ։ Շաղովարի, դու ձեր դրան բաղովարի, յարարի, կան թե մթն շաղովարի, մեր սիրով արջահովարի, յարարի։ Անիկ ջան, ինձ թվաց, որ սա սաունդչեքն է ուղղակի, հիմա նոր սկսելու եք կատարել։ Ամեն դեպքում շատ դրական էներգիա է գալիս, ձեր մոտից ժպիտներ, շատ… Դե հիմա փորձեք այս խոսքից, հետո ասել ոչ։ Գիտես ինձ, քեզանից է, քեզանից էլ է շատ դրական էներգիա գալիս։ Մերսի։ Շատ մանուկ հասակից երազել է, որ բեմի երգչուհի դառնալ, ոչ թե ռեստորանային, աստված, որ էլ ավելի բարվի։ Սկսիր, Սեվան։ Անիկ ջան, քեզ դուր է կավ կատարումը։ Դենց որ ասեմ շատ լավ էր, չէ, մի քիչ հոգնածություն կա, բան, վերջին մարդիկ էին, վերջին մի կոնդրի։ Իսկ դուք դես կանսկացնեիք հաջորդ փուլ։ Դե չգիտեմ։ Մենք առավոտվանից խոսում ենք էներգիայի մասին, զգացմունքայնության մասին եւ այլն, եւ շատ-շատ անգամ երիտասարդներին ասում ենք, որ հա, ինչ լավ է, մաքուր ես երկում եւ այլն, այլ։ Դու կոմոդ հակառակն ես, դու մաքուր չես երկում, բայց էներգետիկ այդպեսի հետաքրքիր բան է ստեղծում, որ կոմոդ կարծում եմ, որ եթե շատ կենտրոնանաս եւ առանց մամայի փորձես ինչ որ բաներ անել, կարծում եմ լավ բան կստացվի։ Գժական է կոմոդ, դի մեզ դուր է գալիս։ Հա։ Ավսենի շատ դալ է լսել գժական բառը։ Ես կուզենայի քեզ լսնել նախապես։ Էս իր ընտրություններ էս մեկը։ Հա, աշուղական երգեր առհասարակ շատ եմ սիրում։ Այսի մամայի ընտրածներ, թե ձեր։ Չի ընտրել, ինձ ինչ եք մամայից ուզում։ Մամա կողքից կանգնած է, ինքը չի ընտրել։ Չէ, Աշուխ Ռազմիկի երգ ընտրածը։ Չէ, ես եմ ընտրել։ Ես եմ ընտրել, չէ։ Բայց ինչ եք ասում մամայի։ Չէ, երգի ընտրությունը իմնա, որովհետև իրոք, չգիտեմ, աշուղական երգերի իմ համար բարձր արվեստ, բարձր, ամենաբարձր արվեստի իմ համար այդ ոչն է, դրա համար։ Ես ձեր բարձր արվեստի համար ձեզ ասում եմ այո։ Շնորհակալություն։ Հացա, ոնց արդեն երեք այոն։ Անդրե ջան, էլ ես ոչ տարբիք ասեցի, ոչ այո ասեցի, ոչ ասեցի, անցակ հաջորդ փուլ։ Էս թե ոնց եղավ։ Այդ ենց, ենց է ալինում։ Տեսար ինչ շանց։ Մի լացացնի, շատ եմ լացել սիրելիս։ Դու մի կարծիր, քարեմ այդպես ու գորոս, սիրտս լիքներ լցված եղել վերքերով, սպիներից է կարծրացել սիրելիս։ Հոգնել եմ ես ցավոտ-ցավոտ սերերի, ամենքի դեմ սիրտս բացած աչքս փակ, ոնց նոր դուետ էր ուզում ծնվել հենց հիմա մեր նախագծում։ Ես ի՞նչ լավ դուետ։ Նորաչք նախ կրծքի տակ, իսկ ես ավաղ սիրտ եմ կարծել, ժորդ էլ արդեն երգում դուք սիրելի, ամենագեղեցիկ երգերից մեկը։
քարը եղել ջան նրանց շքեղ կրծքի տակ երկացնում է բզբզում է ես քասի բայց ես ավախ սիրտ եմ կարծել միասին Ինչքովնա որ Անիկը չանցներ էլ արդեն հաջորդվում։ Արդեն այս դուետ երկեր Սևաստի հետ արդեն դա մեծ կարող ասի մեր հաղթողը նման հնարավորություն չունենար։ Հասկանում եմ ձեզ, որ Սևակի Այոն էր ձեզ հետաքրքիր, բայց ամեն դեպքում ես կասեմ ձեզ. Իհարկե ես էլ եմ ասում Այո. Մենք սպասում ենք ձեզ հաջորդ փուլում. Մենք անհամբերությամբ ենք շնորհակալություն։ Շատ հաճելի էր։ Այնքան դրական էներգիա կար, այնքան դրական էմոցիաներ կային, որ հաստատ լավ էր լինելու։ Ասա հավեսա։ Ասա հավեսա, չէ՞ Շանթ Հերուստանկերությունով։ Շատ, շատ։ Ձեր նախագծում։ Շատ հաճելի է, շատ։ Գրիգոր Ախանյանի կողքին։ Շատ։ Ասա էլի։ Իե։ Այնքան գովացի մի հատ հաջողություն։ Ինչ լավ է։ Ապետ, ես տոմսս փոխում եմ, բաղը գնում եմ։ Բայց լավն էր այս դուետը։ Սևակ ջան, ես ինչ սիրում ես երգում։ Digital TV. Ներբեռնիր և դիտիր ամենուր։